Աշխատանքային այցով երկու օր նախագահը Լոռու մարզում էր. Ստեփանավան գյուղակարակ, Լոռի բերդ օձուն, Անիձորու Մաթեոսյանի տուն, ապա այց դեսեղ մեծ Լոռեցու տուն թանգարան, ապա Թումանյանական հետքերով Թումանյանական ծովեր։ Փոքրիկ լեռնային լճակ, որին դեսեղցիները ծովեր են ասում։ Բազում նոր տպավորություններ, բազում նոր վայրեր։ Նախագահն ափսոսում է, ունենք մի կտոր չքնաղ երկիր, բայց տարբեր պատճառներով դա էլ չենք ճանաչում։ Երևանցի երիտասարդը չգիտի իր երկրի մարզերը, նրա չքնաղ բնությունը մարդկանց։ Մարզաբնակներն էլ հաճախ ամբողջ կյանքի ընթացքում գոնե մեկ անգամ չեն լինում մայրաքաղաքում։ Հայաստանից մոտավորապես 1.5 միլիոն մարդ ամեն տարի ճանապարհորդում է Վրաստան։ Ուրեմն 1.5 միլիոն մարդ հնարավորություն ունի Վրաստան ճանապարհորդելու։ Եթե նրանց 1/3-ը 500,000 տարեկան կան այցելեն, Գյումրի այցելում են 30,000, չգիտեմ այստեղ ինչքան են այցելում։ Իր սերունդը հայրենասիրությունը դրսևորում էր հայրենաճանաչությամբ։ Բեռնատարների թափքերին ոտքով շրջում էին Հայաստանով մեկ ու բացահայտում հայրենիքը։ Մի քանի անգամ դեսեղում էլ է եղել, լողացել այս լճակում։ Վստահ է, որ եթե հայրենաճանաչության նոր շարժումը սկսվի, եթե հնարավոր լինի հայաստանցիների արտագնա տուրիզմի մի մասն ուղղել ներգնա տուրիզմի, ապա մարզերի զարգացումը թռիչքային ընթաց կունենա։ Սակայն այստեղ էլ խնդիրը ճանապարհներն են։ Եթե ճանապարհների հարցերը կարողանանք լուծենք Հայաստանում եւ սարքենք ազգային ծրագիր, տեսլական եւ ռազմավարություն գոնե առաջիկա 30 տարվա համար։ Պետք է գծել, նախագծել ու գծագրել գոնե կարճաժամկետ ապագան։ Սա պիտի լինի մեր առաջիկա 2-3 տարվա համահայկական ծրագիրը։ Հակառակ դեպքում չափազանց բարդ ու մրցակցային մեր ժամանակներում գայտնվեն գնացքի վերջին վագոնում։ Պետք է համարցակ լինել, գնալ առանց հետ նայելու։ Սա արդեն նախագահի կոչն է Վանաձորցի ՏՏ տեխնոլոգիաներով զբաղվող երիտասարդներին։ 4 տարի առաջ բացված Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում գործում է 12 ընկերություն, որոնք տեխնոլոգիական նորագույն ծառայություններ են մատուցում աշխարհի տարբեր երկրների ընկերություններին։ Դասընթացները կազմակերպում երիտասարդների համար, ովքեր որոշ ժամանակ մեր մոտ սովորելուց հետո պատրաստ կլինեն աշխատելու որպես 3D մոդելավորողներ։ Համարային դպրոցն ավարտող 120 երիտասարդից 89 աշխատանքի կընդունեն հենց Osensus Armenia ընկերությունում եւ կկատարեն գերմանական ընկերության պատվերներ։ Նախագահը շրջում է տեխնոկենտրոնի սրահներում, ապա երիտասարդների հետ զրույցի է բռնվում նիստերի դահլիճում։ Ապագան ձերն է երիտասարդներին, ապագան նաև նոր տեխնոլոգիաներին է ու պիտի առաջ գնան այս ուղությամբ։ Իրականում մենք կարող ենք այսպես խաչվել կանգնել, ոչ պետք է ամբողջ աշխարհը։ Եվ դա լավ, որ բոլորը այդ մասին խաչվելու ենք, որ շուտ կողմնորոշվի, թե ուր գնա, առաջինից մենք գնանք։ Պիտի փոխվել արագ ու այս տրամաբանությամբ, փոխվել աշխարհին համահունչի։ Եզրափակեց իր խոսքը նախագահը։ Մինչև տեխնոկենտրոն այց նախագահը Վանաձորում այցելել էր հակակարկտային ցանցերի արտադրություն, Թայրովների ամառանոց, որտեղ հիմա թեմական առաջնորդարանը եւ ծիծեռնակ մանկական ճամբարը։ Հրաչապապինյան, Արման Տիտանյան, Լուրեր։